Վիենայում կայացած հանդիպումից առաջին հետևությունները դեռ ոչ եւ հանդիպման ավարտն են արվել։ Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների արտաքին գերատեսչության ղեկավարների մասնակցությամբ Արցախյան թեմայով հանդիպումը եւս մեկ անգամ փաստում է խնդիրը վաղուց լոկալ չէ։ Մեծ դերությունները չեմ կարծում, որ գցանկանային որբեզի տարածաշրջանում լայնամասշտաբ ռազմական գործողություն է սկսի, որտեղ նման ռազմական գործողությունները անկախատեսելի կարող լինել։ Երկրորդ դիտարկումն էլ մասնակիցների կազմից է բխում։ Մինսկի խումբը կշարունակի մնալ հակամարտության կարգավորման գործընթացը կազմակերպելու մանդատ ունեցող միջազգային մի կառույցը։ Համանախագահները համատեղ հայտարարությամբ ներկայացրին հանդիպման ինչ են քննարկել։ Հրադադարը պետք է պահպանվի 1994-95 թվականներին ծորագրված փաստաթղթերի հիման վրա։ Հայաստանը Պնդում էrsa, իսկ Ադրբեջանը փորձում չեղարկել համանախագահող երկրների պահանջին։ Կամաակամա Զիջես Իլհամ Ալիևը Արցախում ակնկալում են, որ քննադատությունը ավելի արդյունավետ եւ հաստիական կգործի։ Մի քողակի պետք է հասկանանք, որ 94-95 թվականի պատմահարա փաստաթղթերը արտացոլում են իրականությունը։ Իրականության մեջ Արցախյան խնդրի մեջ մասնակցում են երեք կողմ. Հայաստանի Հանրապետությունը, Արցախը եւ Ադրբեջանի Հանրապետությունը։ Որ եվ եվ որը պետք, որը պիտի 100 գրվին նոր կամ որը պիտի փոխի այս թուղթը պիտի լինի երեք կողմանի։ Դա ոչ թե դիվանագիտական կամ քաղաքական ինչ որ որոշում է, դա ուղղակի արտասահմանի կորքոնումն է, արտասահմանի իրականությունն է։ Իրականությունն իրականությ, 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 է իրականությ, Արցախի իրականութ Արցախի ժողովուրդը ճահմանային միջադեպերի հետաքնությամբ մեխանիզմների ներդրման ծրագիրը իրականություն է դարնում։ Միջնորդներն ու հայկական կողմը դրան վաղուցային կողմնակից Վիեննայում կտրված Բաքվի դիմադրությունը համենայն դեպոս դա արձանագրվեց։ Սա է այս պահին ամենակարևորը, որովհետև պետք է առաջին հերթին քարաքի դաթարեցումը պահպանվի, այնուհետև դիվանագետները բանակցեն եւ հասնեն որոշակի լուծումների։ Խորհուրդ են տալիս մի քիչ սպասել։ Իհարկե դուք ճիշտ մեխանիզմներ եք ասում, ո՞նց դա պետք է զարգանա, ինչ ճանապարհով պետք է զարգանա, բայց արդյոք Ադրբեջանը պատրաստ կնի դրան։ Եթե հիշում եք 94-95 թվականի ষ্টորագրման ժամանակ բանավոր պայմանավորումություններ ինանաց, ոչ թե միակ թղթի հրափած Ադրբեջանը բոլոր մոտեցումները հետո տապալեց։ Համանախագահ երկրների արտգործնախարարների հայտարության մեջ նշվում է, որ Սարգսյան-Ալիև հաջորդանդիպումը հունիսին է նախատեսվում։ Բանկությունների նոր փული մեկնարկը այդ ժամանակ կկողորցենտալ, իսկ Վիեննան ընդհանեն այդ գործընթացը վերակենտանացնելու համար պայմաններ ստեղծելու նպատակն ուներ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Ջամալ Ռատվական։